Ողջույն, սիրելի հեռուստատի տողներ, Շիրակ հանրային հեռուստատեսության եթերում համով Ռինգ հաղորդաշարի հեշտական թողարկումն է։ Սա Ռինգ չէ տուրու տմպոցի, այլ կերակուրներ պատրաստվելու և գնահատվելու համար է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին, Չերկեզի ծոր ռեստորանային համալիրին։ Ցուցադրման հովանավոր Չերկեզի ձոր, դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Ես Արամն եմ Գրիգորյան, իսկ իմ հյուրն է իմ վաղեմի հին ընկեր ու բարեկամ, շրջապատ շապատաթերթի հիմնադիր Սյուզի Մեխակյանը։ Ողջույն, Սյուզի։ Բարև, Արամ։ Լավ ես։ Լավ, փառք Աստծո։ Տրամադրությունը։ Լավ է, ընկերներիք չէինք հանդիպել։ Ընկերները հանդիպումը համաճելի տրամադրություն ապահովում, համել լավ է, ինչ եղը։ Երկար ժամանակ չէինք հանդիպել։ Այո, թերևս զբաղված էինք աշխատանքով, եւ դու եւ ես։ Սյուզ, ուզում եմ շատ կարճ ներկայացնել մեր հաղորդման փուլերը, անցկացնելու ենք երկու փուլով։ Առաջին փուլի ժամանակ դու պատրաստելու ես ուտես, գնահատվելու է, որից հետո պատրաստելու ես աղցան։ Երկրորդ փուլի մասին կխոսենք մի փոքր ավելի ուշ, բայց մինչ այդ Չերկեզի ձոր ռեստորանային համալիրը գեղեցիկ անակնկալ է պատրաստել հաղթողներին 20% զեղչի քարտ մեկ այցելության համար։ Պարտվողներին ոչինչ չի պատրաստել։ Պարտվողների համար էլ կա գեղեցիկ անակնկալ, դրա մասին մի փոքր ավելի։ Դրա մասին մի փոքր ավելի ուշ մեր հաղորդման ընթացքում անպայման, բայց ես ակնկալում եմ, որ այդ 20%-ի զեղչը հաստատ դու ես հաղթելու ու միասին ենք վայելելու։ Օ, ընտանիքներով իհարկե։ Միանշանակ Աշոտին էլ կհրավիրենք, Նարինեին էլ։ Պայմանավորվեցինք։ Եվ այսպես։ Հյուրը պատրաստելու է տաք ուտեստ։ Ուտեստը գնահատվելու է փորձագետ խոհարարի կողմից եւ համի եւ ձևավորման համար։ Առավելագույնը 5-ական միավորով։ Այս փուլում հյուրը հնարավորություն ունի սահմանված 30 միավորից վաստակել առավելագույնը 10 միավոր։ Մաղթում ենք հաջողություն։ Ինչ ես պատրաստելու, խնդրում եմ ներկայացնես բաղադրիչներն ու անցնենք առաջ։ Լավ։ Այսօր որոշել եմ պատրաստել հավի փափկա միսը սնկով եւ հետո սերոսկի սոուսով ենք լինելու, մենքամ որ այսպես։ Ինչ բաղադրիչներ ենք օգտագործելու՝ սունկ, կրծքամիս, հավի։ Դա քեզ ասեմ, ես միշտ տանը ստեղծագործում եմ, այնպես չի որ։ Բայց այս պահին ընտրել եմ հետեւյալը։ Կարելի է համարել ստեղծագործություն։ Չէ, որովհետեւ սրա մասին բաղադրատոմս կա, էլի։ Կա, բաղադրատոմսով շարժվում ենք։ Պատրաստման ընթացքը մի գուցե։ Լավ, լավ, լավ։ Ունենք հավի կրծքամիս, ունենք սունկ, սող։ Այո, սունկ, սող, սև պղպեղ, աղը, պինտպանի եւ սերուց։ Լավ, ինչից ենք սկսում։ Սողը կկտրտեմ այս պահին։ Սյուս, մենք միասին կզրուցենք, այդ ընթացքում էլ պատրաստես ուտեստը։ Պայմանավորվեցինք։ Լավ։ Սյուս, ես գիտեմ, որ արդեն շուրջ 14 տարի է, ինչ կա շապատաթերթը։ Այո։ Այ դժվար չէ քո փխրուն, բայց չագերտավոր փխրուն։ Ես էլ հերուստադը դողը։ Այո, այո։ Ուսերին կրել այդ մեծ պատասխանատվությունը։ Արամ, գիտես, ամեն աշխատանք էլ, եթե լրիվը տրամադրում ես, քո ամբողջ օրն ես տրամադրում քո ջանքերը, բնականաբար դժվար է, այնպես չէ որ շատ հեշտ է ստացվելու։ Սակայն ասեմ քեզ, մենք ամուսիններով այդ դժվարությունը 14 տարի մեր ուսերին կրում ենք։ Եթե կա ճիղ, եթե կա ցանկություն, եթե կա տրամադրվածություն, իհարկե կա պատասխանատվություն, եթե ես լրատվամիջոց եմ ղեկավարում, բնականաբար ես ունեմ պատասխանատվություն իմ ընթերցողի նկատմամբ։ Ես պետք է ամեն շաբաթ, ամեն օրը քրտնաջան էսպես առանց նույնիսկ օրեր կա որ չենք էլ քնում, պատկերացրա։ Այո, քիչ։ Հիմա մեր տանն էլ մեզ հետ նույն, հա, իհարկե, որովհետև լրատվություն արդեն Տղաս արդեն մակետավորում է անում, պատկերացու, սովոր դբրոցի համար առաջի դասարանում արեց, գիտես իր հետ տարավ։ Գեցես, գեցես։ Մենակ տեսնեիր։ Հա։ Սյուզ, ես գիտեմ ինչպես ծնվե չապատաթերթը, բայց իմ կարծիքով կհետաքրքրի նաև մեր հերոստատի տողներին, այ ինչպես ստեղծվեց միտքը, ինչպես ստեղծվեց շապատաթերթը։ Ուրեմն մեր շապատաթերթը չնայած ստեղծվել է, հիմնադրվել է 2004 թվականին, սակայն երբ մենք 98 թվականին Մոսկվայից վերադարձանք, այնտեղ մենք ունենք մեր տպագրական պոլիգրաֆիկ ֆիրմա, ամուսինս հենց այդ ֆիլիալի տնօրենն էր, երբ մենք վերադարձանք, որոշեցինք այստեղ տպագրական աշխատանքով զբաղվել, միևնույն ժամանակ ուզեցինք թերթ տեսնել, որտեղ դաշտը դադարք էր։ 98 թվականին արդեն արտադրության նախարարությունում լիազորագիր ունեի մեր թերթը լիցենզիա։ Այո, բայց ոչ թե շրջապատ անուններ կրում են, լուրերի աշխարհ։ Ահա, սկզբում եղել է անվանականը եղել է լուրերի աշխարհ։ Լուրերի աշխարհ, բայց դա ոչ մի կապ չունի, ոչ մի ընդհանրություն չունի։ Տանակը ոնց որ ինձ համար մի քիչ փոխում ենք, ունեն շատանակներ, ոչինչ։ Շարունակենք։ Արդեն սոխի հոտը կպցրել եմ։ Լավ, լավ։ Հետո սյուս։ Ուրեմն այդ ժամանակ մենք տպագրական աշխատանքով զբաղվեցինք
Եվ ինչ որ ժամանակ մոռացանք թեշտ հրատարակելու մեր գաղափարի մասին։ Թեպետ մակետը արդեն ունեինք։ Դա 98 թվին եմ ասում։ Դե ընթացքում իհարկե տպագրական աշխատանքի վալ մի խոսքով էլ չեմ ուզում այդ մանրամասներին անդրադառնամ։ Եկանք հասանք մի պահի, որ զգացինք դաշտը դատարկ է եւ հնարավորություն կա քաղաքին տալ հետաքրքիր, այսպես մեր այդ հետաքրքրությունը միախառնած այդ ամեն ինչին լրատվությունը թերթ։ Ամեկից մի քիչ տարբերակով երևի։ Շապատա թերթի գաղափարի շրջանակում ես գտնում եմ, որ մտնում է հենց այդ ամեն ինչից մի քիչ, որովհետեւ եթե օրաթերթ ես, այո, քանի որ օրաթերթ չէ, եւ դու ասենք, եթե օրաթերթ լինեի, ասենք կոչվեի բժշկական օրաթերթ, ստիպած պիտի միայն մասնագիտական բաներ տայի, կամ ասենք քաղաքական թերթ, ստիպած պիտի քաղաքական միայն տայի, բայց քանի որ շապատաթերթ է, դա եմ ասում, ամեն ինչից քիչ, որպեսզի մեր ընթերցողին ամեն ինչից քիչ։ Լավ, հետաքրքրություն է, կարող ենք անցում կատարենք ուտեստին, սոխնենք մանրում, հաջորդ գործողությունը ինչ է լինելու։ Սոխից հետո ես իրան պետք է սո բանանեմ, այստեղ կարմրացնեմ եւ իրան հետո սունկն եմ կտրատելու, էլի մի քիչ կկարմրացնեմ։ Այո։ Ես իրանց մի կոմ կդնեմ, բաները կճորքեմ, իրանց վրա կմանրեմ քերեմ։ Լավ, հետո կանցնենք առաջ։ Լավ։ Սյուս, հիմա ավելի շատ էլեկտրոնային մամուլի ժամանակաշրջան է։ Այս շապատաթերթը հրատարակելու համար պետք է ունենալ նոր հետաքրքիր ասելիք, որպեսզի կարողանաս դիմանալ մրցակցությանը։ Ինչպես է հաջողվում։ Արամ, ես շատ ուրախ եմ, որ կյանքը զարգանում է, բնականաբար պետք է զարգանա։ Եվ ինքը իր զարգացման տեմպը պետք է ունենա։ Դա տեխնոլոգիայի կամ չգիտեմ ինչի տարաշրջան ենք վերջը 21-րդ դար։ Բայց պետք է նայեմ ցավով, պետք է ասեմ, որ դա ահա որ ազդել է ոչ միայն ավանդական մամուլ, այսպես ասած, թերթերի, իհարկե, ոչ միայն։ Եթե գիտեք կամ նկատել եք այս կյանքում, նաև հեռուստաընկերությունների, ռադիոընկերությունների աշխատանքն էլ է մի քիչ վնասում, բարձրացել, հետո բլոգերներ են հայտնվել, որոնք, բայց այստեղ ես ձեզ ասեմ, լավ լուրջ տարբերությունն ենք այս ամեն ինչի մեջ ունենք։ Ինչի՞ էստեղ լցրեցի։ Ոչինչ, ոչինչ, տեղափոխենք մեկ ուրիշտեղ, բայց ես նախապես պայմանավորվել էի քեզ հետ, որ մենք խոսելու ենք եւ պատրաստվում ենք։ Իհարկե, իհարկե, խնդրեմ։ Ինչ եմ ուզում ասել։ Բնականաբար ինտերնետը իր սեվ գործն արել է, որովհետեւ եթե դու դեռ ունես աբրանք, որը վաճառում ես, աբրանքը ես չեմ կարող ինտերնետային կայքում, ես չեմ կարող թեշտի նյութերը դնել, որովհետեւ եթե ես թեշտի նյութերը դնեմ, այս դեպքում թերթը առնող չի լինի աբրանքը։ Իսկ եթե ուրիշ նյութեր դնեմ, այդ դեպքում ես մեծ աշխատակազմ պետք է ունենամ։ Լավ, լավ, պատկերացրեցի։ Սյուս, քո կարծիքով ժուրնալիստիկան կյանքի հայելին է։ Այդպես ես մտածում։ Ես կարող եմ քեզ օգնել։ Որ ժամանակ, որ յուղնենք օգտագործելու։ Սովորական, չէ, չէ ուզնա, սովորական, ցիտապատկերը չեմ ուզում։ Հայ, այդպես է։ Ինչպես։ Ժուրնալիստիկան կյանքի հայելին է։ Նայած թե որ լրատվամիջոցը, ինչ ինչ է հանձնարել, հասկանում ես, եթե դու գտնում ես, որ ուզում ես արտահայտել այն, ինչ որ քո իրականության մեջ է, այսինքն նայի ոնց եմ, եթե ես իմ թերթում տպագրում եմ, որ մենք ունենք արդագաղթի մեծ չափերի հասնող տվյալներ, խնդիրներ ունենք, այո, իհարկե, եթե սոցիալական վիճակներ, վերջը մենք որքան էլ ուզենանք, դա կոծկել չէ, որ հնարավոր չէ։ Ինչ ես ասեմ, թե ամենից շատ լավ է ընթերցողի ինչ մտածի մասին։ Այսինքն մի փառով ասած, դու պետք է արտահայտի լրատվամիջոցը, քանի որ ինքը իսկ եթե անաչար է, ուրեմն հայելին է, այսպես ապրում։ Նաև ինքը որպես չորրորդ իշխանություն է, չէ՞, հանդես գալիս։ Միանշանակ։ Ինքը կարող է ժողովրդից հասցնել իշխանության, իշխանությունից կարող է հասցնել ժողովրդին։ Խնդրում եմ, երբեք մի մտածեք, որ լրագրող դառնալ հնարավոր է տանը նստած։ Անհնար է։ Սյուս, նախապատվությունը տալիս ես մասամտերքին, թե բանջարեղեն։ Արամ, ես ուրեմն այդպես շատ ուտող չեմ, բայց գուրման եմ, ասեմ քեզ, որովհետև մեր ընտանիքն էլ ամուսինս էլ ոչ էլ հիմա ինքը սիրում է ինչ որ լավ բան ուտել, էլի միշտ ասում է լավ բան չկա, մա այդ ճաշը բան իր համար սովորական չպետք լինի։ Այ դա էի ուզում հարցնել, խոհանոցում ճաշակը Լեոնի։ Տեղձագործական։ Տղաս սիրում է։ Պահանջատեր է։ Հա, ինքը խայտառակ է։ Մի կարող են այնպեսի բան ուզի, որ չգիտեմ։ Մտքի ծայրով էլ չասում։ Հա։ Հա, բայց ինքը ավելի շատ սիրում է, ասեմ քեզ, պիցա։ Պիցաներ է սիրում, խմորային բաներ է սիրում, բայց ես ցավոք խմորներ շատ պատրաստել չեմ կարող։ Փոքրուց ալյուրի հետ ինչ-որ կոնտակտի, այո, ես դա պատրաստել։ Հիմա իհարկե կարող ես ձեռնոցներ հանել, բայց դա հաճի խոհանոցում ձեռնոց։ Եվ վերջը մսամթերք, թե բանջարեղեն։ Երկուսն էլ պատրաստում եմ, բայց ես ավելին կնախընտրեի իհարկե բանջարեղենային առողջանուն թե դա,
Եվ կուզենայի, որ որտիս չուտեր այդ դրսի fast food-երը, պատրաստի սնունդները, այնպես որ այ հենց դայն ուզում էի հարցնել, հաճախ ես դրսում սնվում։ Չէ, որովհետև առաջ որ իհարկե դրսերում էինք ապրում, հա, բայց ոնց ասեմ, մեր մոտ այնպես է ստացվել, որ մեր ընտանիքը նախաճաշ համարյա չի անում։ Մենք սկսում ենք մեր օրը ուտելու, իհարկե որ երեխան կա արդեն, մի քիչ իր համար ավելի շուտ են պատրաստում դբրոց, նախադբրոց հետո։ Իսկ ամուսիններով մենք ավելի ուշ ենք կերել, ասենք սկսած այնպես ժամը 5-ին, բա։ Այդ ժամանակ բնականաբար ես արդեն տունն էի եւ կարիք չկար fast food-ի։ Անմիջապես պատրաստում եմ եւ ասեմ ձեզ, հիմա մի նայեք, որ դանդաղ եմ անում, ես շատ արագ կարող եմ անմիջապես պատրաստել բացառությամբ, եթե տվյալ բաղադրա տոմսը երկար չի, էլի ճաշատեսակի պատրաստման պրոցեսը։ Իսկ թե չէ, արագ-արագ անում եմ, ավարտում եմ։ Սյուս, մանկության տարիներից ինչ ուտեստի հոտ է գալիս, այ ինչը կհիշես, որ ուտեստը կհիշես։ Ճիշտ է, ուտես չի, բայց հենց անմիջապես ուզում եմ այդ մասին խոսել։ Ամեն նոր տարվան ես գում եմ, որ այդ իմ մանկության մանդարինի հոտը չի գալիս հիմի։ Հասկանում ես, ոնց որ յուրահատուկ լիներ։ Ես ահավոր չուտող եմ եղել։ Նույնիսկ գիտես ինչ են արել իմ տատիկը, քերին, այդտեղ մորակույր բան։ Հատուկ իմ համար գինի են բերել կողքս դրել, որ խմեն, մի քիչ գոնե խմեմ, որ ես ուտեմ։ Ահավոր չուտող եմ եղել։ Ախորժակդ բացվի որպեսի։ Գիտես շատ ակտիվ ես, փոքրուց թե գիտես, շատ ակտիվ եմ եղել, որտիս էլ հիմա ինձ նման է։ Մեծ որ ես միշտ բանեմ լիմոնադ, հաց պոմիդոր։ Ամենասիրած բանը դա ամառը պոմիդոր մի քիչ։ Այսքան բան։ Երևի որ սա չխոսեմ հիմա էլ եմ։ Սյուս, մտերք, որը կերակշռում է ծեր սննդակարգում։ Հիմնականում պանրեղեն ворթիս է շատ սիրում, դրա համար հիմա կերակշռում է։ Մենք սունկ, սնկեղեն եւ հավեղեն ավելի շատ ենք օգտագործում, քան ասենք տավարի մի։ Դե ինչու ես նաեւ կարտոֆիլն էի սպասում որպես։ Կարտոֆիլը գիտես ինձ թվում է դա պարտադիր է, ոնց որ հաց ու կարտոֆիլ, հա, դրանք համարժեք են։ Դրա համար ես բան չասեցի։ Լավ, անցնենք ուտեստին, սյուս։ Անցնենք։ Եվ այսպես, սոխը տապակել են, ավելացրել են սունկը ու ես իրան մի կողմ կդնեմ, իր վրա քերիչով կանցկացնեմ պինդ պանիրը։ Լավ։ Մի մասը։ Մի մասը կթողնեմ վերջում, հետո կասեմ ինչի։ Թող մի քիչ կարմրի։ Կրակը հանգիստ է լինելու թե կարևոր չի այս բառակայը։ Այստեղ այնքան կարևոր չէ, քանի որ նախ շատ լավն է ամանը, չի այրի կպցնի իր տակ, ես էլ հետևողական կլինեմ, թույլ չեմ տա։ Սյուս, կարտալ սիրում ես։ Կարտալ։ Շատ։ Ինչի, այսպես մի տեսակ բանի մեջ ընկա անմիջապես, երկրաշարից առաջ մեր տանը 1000 կտոր գիրք կար էլի, մի ամբողջ պատ գրքեր էր, մայրս էլ է շատ սիրել կարդալ, մայրս փոխանցվել է ինձ ոնց որ այդ կարդալու բանը։ Եվ ես հեշտով սկսել էի գույներով։ Հետո ասի, չէ, խելացի չի, դե դպրոցա գնեմ, արդեն հասկանում որ գույներով ճիշտ չի լինի։ Արկածային գրադարան, չէ, հետո բան գրողներով։ Ու ստացվեց այնպես, որ այո, բավականին շատ եմ կարդացել։ Բայց ցավոք երբեմն երկրաշարժից հետո որտեղ ես որի ժամանակ ես մեծ ստրես եմ տարել, դրանից հետո ես համարյա թե ահագին բան մոռացա։ Հետո ստացվեց, որ եղել էր, որ նույնիսկ նույն գիշկը կարդացել էի, կարող կեսից անցնել նոր զգայի, որ հիշեր, որ կարդացել եմ։ Ու ոնց որ վիրավորվել էլ աչքի տեսողություն, մաման կռվում էր թե լուսի լուսի տակ չկարդա, չգիտեմ, լամպի լուսի տակ մի կարդա բան։ Ոնց որ տահաց ստացվել էր։ Եվ այսպես սյուս, տապակեցինք սունգը, տապակեցինք սոխի հետ միասին։ Ինքն արդեն պատրաստ է, ես իրան հիմա վերցնում եմ։ Ահա, հիմա տնում ենք կողքի։ Հաջորդ քայլը ինչ ենք անում։ Հաջորդ քայլը սկսում եմ արդեն մսի հետ աշխատել։ Լավ։ Այսինքն մսի վրա գրպանիկն է, մի ոպե, որ։ Ահա, հավի կրծքամիսը։ Ահա, հավի կրծքամիսի վրա եմ աշխատելու, որ գրպանիկ բացեմ։ Մի քիչ էս պետք է որ ինքը այսինքն հետաքրքիր պահել։ Ինքը պետք է մի քիչ պաղի հասնել։ Այդ հիմա համի նշանակություն է տալու թե ձևավորման նաև եփելու, որ կրպանիկ ես բացել։ Չէ, եւ ձևավորում է, եւ որ դու ուտելիս երկու համային խառնուրդի համը ստացել։ Լավ, լավ զգաս։ Ինչ է պետք ասա։ Ուսամ ես դանակ ավելի սուր է, որովհետեւ սա այնքան էլ սուր չէ։ Ահա։ Սյուս, իսկ կարևոր է չափերը։ Այս մենք ունենք 3 տարբեր չափեր։ Արա, նայ, օրինակ սա մեծ չափի, տարբեր չափերի են լինում, դրա համար էլ այսինքն այս պարագայում մենք խնդիր կունենանք մատուցման հետ։ Մատուցման, քանի որ 1 հոգու մատուցման համար, եթե փոքր լինի, կթվա թե քիչ է մարդուն հասել, մեզ լինի կոնե ինքը բավարար 1 հոգին կկշտանա։ Լավ, լավ։ Արամատ ընտանիքի համար էս պատրաստում, այնպես չի որ։
Բացում ենք գրբանիկը։ Գրբանիկ եմ պատրաստում էստեղ։ Այս մի քիչ հաջող չստացվեց։ Հիմա ձեռքով կաշխատեմ, լվացվել եմ։ Այո։ Պետք է գրբանիկը մի քիչ լայնացնենք։ Սա նրա համար է, որպեսզի ես այս խառնուրդը, սունգը եւ սոխը, որը ստացել են խառնուրդը, տեղադրելու ես։ Այո։ Գրպանիկի մեջ։ Գրպանիկի մեջն եմ լցնելու։ Բայց հիմա նայի մի վարքյան, ես սրանք պատրաստեմ, հիմա աղով ու սև պղպեղով էլ իրան կհամեմ։ Այո։ Հիմա լցնում ենք գրպանիկը։ Այո, լցնում ենք գրպանիկում։ Զանգվածը, որ արդեն պատրաստել է։ Հա, ես համասեր զանգվածը կլցնեմ, իր համայն բանը հատկանիշները իր մեջ կմնա։ Ես ուզում եմ քեզ մեկ անգամ եւս հիշեցնել, որ բացի համից կարեւոր է նաեւ տեսքը, ձևավորումը, այո, դու գնահատվելու ես նաեւ ձևավորման համար։ Որ ասում եմ, թեշտի մեջ, թեշտի առաջի էջին ինչի՞ ես։ Ընդունենք կինոյի դերասան դրել, լավ։ Հա, հետո միշտ բանը, նրանք ովքեր ուզում են քննադատել, ասում են, թեշտը բան է, բուլվարային է, բան, ասում եմ, լսեք, հերոստանգերությունը իր ամբողջ հաղորդման փաթեթի մեջ համերգներ ցույց տալիս է։ Տալիս է, չէ՞։ Ֆիլմեր ցույց տալիս է, տալիս է, չէ՞։ Լուրեր տալիս է, չէ՞։ Այսինքն, եթե հերոսատեսություն ամեն ինչ տալիս է, ինքը կարող է լինել ոչ լոկս ժամանցային, այլ ուղղակի լրատվական ԶԼՄ-ը։ Էդ ոնց եղավ, որ թեշտը, եթե հանկարծ ես դերասաններից թվեցի, մենք դառանք բուլվարային։ Այսինքն մենք վերադարձանք նորից մեր այն մտքին, որ ամենից մի քիչ։ Ամեն ինչից մի քիչ։ Ինչի այդ խոսքը հիշեցի, որովհետև քանի որ թեշտը ապրանք է, որը ես վաճառում եմ, հա՞։ Պետք է նաև պատշաճ տեսք։ Հիմա նայեք այս գրբանիկի բերանը։ Հա, մենք փակում ենք մսի կտորներով։ Այդ որպեսի հետո ես որ հիմա տապակեմ, ինքը այդ չթափվի միջից։ Չթափվի միջից, այսպես տապակացնեմ։ Լավ։ Մի բան պատմեմ, հիշեցի։ Հուսով եմ մեր հերոստատիտողները ուշի ուշով հետևում են այս գործընթացին, որպեսի դուք էլ առիթը պատշաճ տոնեք ու ձեր տանը նաև պատրաստեք այսպիսի համեղ ու տեստ։ Այո, դերասաններից խոսեցինք, հիշեցի։ Հայ դեպքո ամենասիրած դերասանը։ Չեմ կարող ասել, արամ այդպես։ Շատ են։ Գիտես, ամեն երկրից միգուցե, ամեն ժանրից միգուցե, շատ եմ սիրում Ալ Պաչինոին եւ Ջեք Նիկոլսոնին, չէ՞։ Լավ։ Այդ իրանք ուրիշ են, հա, ինձ համար։ Բայց ես նաեւ սիրումների մեջ Բրեդ Պիտին, բան, հա, այսպես։ Իանորի սիմպաթիայի հարց էլ նայ, բայց այնքան էլ սիմպաթիչ չի հմիտ Բրեդ Պիտը։ Գյուզալական Անջելնային ոչ թողեց։ Դալ կանանց այսպես խմբի անունից երևի թե։ Ահա, ես ասացի։ Հա, ոնց չէ։ Չէ, Ջոլին էլ եմ սիրում։ Չէ, լավ ֆիլմերի, լավ ֆիլմեր կան եւ լավ դերասաններ կան, որոնց շատ եմ սիրում։ Լավ։ Սյուս, հիմա մենք այս մսի կտորները խաշելու ենք թե տապակելու ենք։ Մենք տապակելու ենք իրենց։ Ես հավի միսը կտապակենք լավ յուղով լցված, բուսա յուղով հագեցած, ահա, ամանի մեջ, թավայի մեջ։ Մի քիչ հիմա կտականա ինքը։ Տեղափոխում եմ ես այո, այստեղ։ Այո։ Եվ սկսում ենք տապակման պրոցեսը։ Ես հիմա կափարիչով էլ կփակեմ, որպեսզի մեզ յուղը շատ չանհանգստացնի։ Այսինքն տապակելու ենք բոլոր կողմերը։ Այո։ Հիմա մի քիչ թող տապակա։ Լավ։ Դե բնականաբար եփելուց նաև ինքը կփոքրանա։ Կփոքրանա, ներք քաշվի։ Մենք հետո շուռ էլ կտանք, որ երկու կողմից ինքը։ Այո, երկու կողմն էլ հավասարապես տապակվի։ Ես մի կափարիչով փակում եմ, որպեսզի քաշվի։ Ցուսադերման հովանավոր։ Չերքեզի ձոր։ Դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Էսպես։ Նավ։ Հիմա ես էս մնացած հատվածը։ Այո։ Նույնպես լցնում եմ։ Այսինքն՝ յուղ, սերուցք։ Գիտես, այստեղ արդեն որպես
որպես տնային տնտեսու ասենք թե ավել եմ արել, ինչի թափեմ, չէ, ափսոս է։ Ահա։ Այսինքն գտնում եք լուծում։ Լուծում եմ գտնում միայն ժամանակ։ Հիմա մի քիչ սրան թողնում եմ, որ երկա։ Այսինքն կարող ենք ասել նաև որ իմպրովիզնել է սպարակայում իր կորսնարեց։ Իմպրովիզնել կա։ Բանը, օրինակ ես գիտես օրինակ սիրում եմ շատ համեմունքներ օգտագործել, բնական օրինակ Հնդկաստանից ես շատ համեղ համեմունքներ եի բերել, որը հատուկ ասենք մսեղենի համար էր։ Հավի մսի կամ բանջարեղենային իրանց կարի բաները պես չեմ սիրում բայց մսեղենինը շատ համեղ էր արամ հիմա ես նորից փակում եմ մի քիչ որպեսզի ինքը օդը եփի եւ արդեն համարում եք պատրաստ որովհետեւ դրանից հետո ես այս հավի փափկա մսերը տեղավորելու եմ սերուցքի մեջ լավ Հետաքրքիր համադրություն ստացվեց, այսինքն տապակված, հետո խաշված։ Տապակված, խաշված։ Լավ, լավ։ Կամաց-կամաց, բայց վաստատուն քայլերով շարժվում ենք առաջ, կարելի ասել, որ ես նույնիսկ կարող եմ արդեն գազը անջատել, կամ օջախը, որովհետև ինքը պատրաստ է։ Ահա։ Ահանց։ Հիմա փակում ենք։ Եվ թողնում ենք, որպեսզի ինքը ներծծվի։ Մատուցվելու է մատուցման ապսեն վերցնա։ Ահա։ Եվ ես հիմա իրանք տեղավորեմ։ Ես օգնեմ քեզ։ Բարձր, լավ, լավ, իհարկե։ Մի վարկյա։ Այո։ Տեղափոխում ենք ապսեի մեջ։ Հիմա ես տեղափոխում եմ ապսեի մեջ իրեն։ Մոտիկ խնդրում եմ։ Իհարկե, խնդրեմ։ Սպասի։ Պատրաստողը սուր է։ Ունենք։ Ամեն ինչ ունենք, այդ դեռ։ Գիտեմ, անշուշտ էստեղ ամեն ինչ պետք է որ լինի։ Այո։ Եվ բնական է որ կա։ Իրան կձևավորեն նայած ըստ ճաշակի, ըստ ցանկության, եթե ընդունենք կա 1000-ի տերևներ, դե բնականաբար 1000-ի տերևներ կդնեն, եթե ամառային է վարում, համար հատուկ բաղադրիչներ պետք չէ։ Չէ, ըստ ֆանտազիայի, հա։ Ահա, լավ, այսպես ասեմ։ Ըստ ֆանտազիայի զարգացում։ Այս սա որբիսի չմնայի զուր, այսպես ասեմ։ Իրան մի քիչ մոտիկ խնդրում եմ, հա։ Այո, խնդրեմ։ Կարող եմ այսպես կողքից։ Ես հիմա կտրոն, կիտրոնով կփորձեմ եւ կանաչիով զարտարել։ Այսպես։ Ամբողջը կդատարկենք։ Թշնամուն ոչինչ չենք թողնի։ Ահա, ես ավարտեցի։ Սկսում ենք ձևավորման աշխատանքը։ Այո, ես հիմա ձևավորում եմ կիտրոնով։ Ես այո, տեղափոխեմ, որպեսզի դուք կարողանաք աշխատել։ Ձևավորումը լինելու է կիտրոնով եւ կանաչիով։ Այո։ Ահա։ Դեպքում ես փորձեմ կանաչին էլ մոտեցնել։ Հա, կանաչին խնդրեմ մոտեցնեք։ Իհարկե նման կիտրոնի կտրտած ձևը կարեւոր է։ Գիտես, կարելի է տարբեր ձևեր անել։ Սկսած կես կիտրոնով։ Որպեսզի քեզ դժվար չլինի, ես փորձեմ, ահա, տեղափոխել։ Կես կիտրոնով, չգիտեմ, ձևավոր կտրված կիտրոններով։ Լավ, լավ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ձևավորումը շատ կարևոր է մեր փորձագետ խոհարարը, այո, անպայման հաշվի առնելու նաև ձևավորումը։ Եվ կոմիավորները նաև կազմելու են հենց նման ձևավորումից։ Ճաշատեսակի հետ կներեք շատ մետր երևի սա։ Սպես։ Լավ, հետո կանաչիով։ Խնդրեմ, այստեղ կարող եք տեղափոխել։ Անցերոցի։ Մի վարկան, պետք չի հականաչին։ Ցանգալի է սպիտակ գինով։ Նաև համեմել։ Համեմել։ Խոստումնալից է, ասեմ։ Մուրադ։ Չնայած որ ճիշտ ասեմ, չի էլ կասկածում, սյուս։ Որ շատ համեղ ուտեստ է ստացվելու։ Հուսով եմ ամենաբարձր գնահատականներն է ստանալու։ Արամ, այստեղ գիտես խնդիրը, կարևորը թող ոնց որ հյուր կա, ասում ես որ հյուրը ուտի, չէ՞, այդ սեղանը ցտոտվի։ Պատրաստած, այսինքն հավանի նաև։ Հավանի նաև։ Բայց կարող է դուրս գասի, հապա դուրս չի գա, հենց ինձ էլ ցեցի լավն է։ Իմիջալյոց։ Իմիջալյոց։
կանաչիով ձևավորելու։ Չէ, իհարկե, եթե մի բան անում ես, պատրաստում ես, ոնց էր հենց սկզբից սրուցեցինք, չէ՞։ Կարևորը որ համեղ լինի, սիրով լինի, գործ ես անում, պետք է ճիշտ անես, էլի ասենք։ Լավ։ Սա պետք է ձեռքով անեմ, քներեք։ Այստեղ չափն էլ էր կարևոր։ Հա։ Կանաչի, ահա։ Դադանց։ Հիանալի տեսք։ Համի համար էլ չեմ կասկածում։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, առաջին ուտեստը արդեն պատրաստ է, ուղարկենք փորձագետ խոհարարին գնահատման։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, մինչ ուտեստը կգնահատվի եւ կվերադառնա տաղավար, մեկ անգամ եւս վերհիշենք բաղադրատոմսը։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, ուտեստը արդեն տաղավարում է փոքրիկ նամակով մեր փորձագետ խոհարարի կողմից, եւ այսպես հյուս հրապարակում եմ առաջին փուլի արդյունքները։ Մեկ անգամ եւս հիշեցնեմ, գնահատվելու է եւ տեսքը, եւ համը։ Առավելագույն 5 միավորից համի համար դու ստացել ես 5 միավոր։ Վաո! Ես քեզ շնորհավորում եմ։ Բրավո։ Իսկ հիմա ձևավորումը։ Եվ այսպես ձևավորման համար առավելագույն 5 միավորից վաստակել ես 5 միավոր։ Ու, yes! Եվ գնահատվել է ուտեստը գերազանց։ Բրավո։ Ես քեզ շնորհավորում եմ։ Չի էլ կասկածում։ Ես էլ չի սպասում, որ բարձր քննադատական ստանա։ Եվ այսպես, հարգելի հեռուստատիտողներ, փորձագետի կողմից արդեն մենք ունենք արդյունքները, ես հրապարակում եմ, առաջին փուլի ժամանակ Սյուզին հավաքեց առավելագույն 10 միավորից, 10 միավոր։ Սյուզ, այսպես շարունակում ենք, որովհետև մենք ունենք նաև երկրորդ փուլ, որից հետո կամփոփենք վերջնական արդյունքը։ Պայմանավորվեցինք։ Հյուրը պատրաստելու է աղցան, ուտեստը գնահատվելու է փորձագետ խոհարարի կողմից եւ համի եւ ձևավորման համար, առավելագույնը 5-ական միավորով։ Այս փուլում եւս հյուրը հնարավորություն ունի իր միավորներին ավելացնելու առավելագույնը 10 միավոր։ Այս փուլի խաղմրցույթում հյուրին կտրվի 5 հարց։ Յուրաքանչյուր հարցի ճիշտ պատասխանը գնահատվում է 2 միավորով։ Մաղթում ենք հաջողություն։ Երկրորդ փուլի ժամանակ ինչ ես պատրաստելու։ Ես երկրորդ փուլի ժամանակ պատրաստելու եմ աղցան։ Այո։ Ինքը կոչվում է արևածաղիկ, որտեղ տեսքը, դիզայնը այդպես է։ Վերջում ստանալու ենք արևածաղիկի հետ կապված ոչինչ չկա, պատկերացեք, միայն տեսքից է։ Ահա, միայն տեսքից։ Լավ։ Հա, դե որ մագրասեի հո մագրչ։ Բաղադրիչները ինչ են օգտագործում։ Հիմնականում էլի բանը որոշել է այսօր շնորհիվ հավի փապկամիս, էլի շամպինյոն սունկ ենք վերցնում։ Ձվերն են, պինտպանիրն է։ Այո։ Եվ վերջում ձևավորելու համար ցիտապտուղն է, իր հատիկները եւ համարը այդ է, էլի։ Պալիդը։ Լավ, լավ, սկսեցինք։ Սկսեցինք։ Սյուս, այս աղցանելի ես պատրաստել։ Ես ուրեմն քեզ ասեմ, ես աղցաններ պատրաստել շատ-շատ եմ սիրում, ամանորներին համարը։ Ես չեմ պատրաստում այն աղցանները, որոնք դուք գիտեք, կամ որ միշտ պատրաստում են, ասենք, մայրաքաղաքային, չգիտեմ ինչ։ Մի անգամ նույնիսկ ամանորին ես պատրաստել էի շուրջ 11 տեսակի։ Օհո։ Ոչ, անգամ ես չգիտեի ինչ եմ պատրաստել, որովհետև լրիվ համակարգչից այդ բաղադրատոմսից վերցրել էի։ Սակայն նկատի ունեցել էի այս պարակայում համային բաղադրիչները, որոնք ասենք կարող են մեզ դուր գա թե չգա։ Եվ երբ իմ ընկերներն եկան նոր ամանորին մեր տուն, իրենք զարմացած նախնայեցին, որ այդքան քանակի ես աղցան եմ պատրաստել եւ բոլորը ուրիշ էին։ Վախվորած, ինչ որտեղ, որովհետև իրանց համար անծանոթ էին համերը։ Միգուցե հավանային, միգուցե չհավանային։ Միգուցե չհավանեին, ես էլ հենց այդ դրա վրա էլ արդեն սպասում էի։ Բայց մի տեսնես, ինչ բում ստացվեց։ Սյուս, այսօրվա ուտեստները, որոնք դու պատրաստեցիր, նորից համացանցից էր վերցված, թե ինչ-որ մեկը քեզ խորհուրդ է տվել։ Ես քեզ ասեմ, արա, մենք թեշտի մեջ, մեր թեշտի մեջ դնում ենք խոհանոց բաժին։ Այո։ Ձեթեղում ենք խոհանոց բաժինը։ Եվ ասեմ ձեզ, հաճախակի, այն ինչ որ ես խորհուրդ եմ տալիս ժողովրդին պատրաստել, մեկ տատանը պատրաստում ենք, ոչ միշտ, սակայն պատրաստում ենք։
եւ այս բաղադրատոմսը նաեւ մեր թերթի մեջ դրել էին, այնպես որ վերծված է մեր թերթից կամ համացանցից։ Հիմա ես արդեն փապկամիսը մանվում եմ, վերջացնում եմ։ Իրենց վերցնում եմ մատուցման ապսեն։ Մի անգամից մատուցման ապսեի մեջ են սկսել։ Մատուցման ապսեի մեջ են դիզայնը տալու, ձևավորումը լրիվ։ Բայց ես ձեզ ասեմ, նախորոք թող հերթը նմանա, հավիմ փապկամիսը աղաջրով ես իրեն խաշել եմ։ Այո, խաշված է։ Խաշված կրծքամիսը տեղափոխում ենք մեկ այլ ամանի մեջ, թե մատուցված, մի անգամից մատուցման ապսեն, որտեվ լրիվ ձևավորումը նրա մեջ է։ Լավ, տեղափոխում ենք։ Հիմա մի վայրկյանից։ Որպեսզի քեզ ավելի հարմար լինի։ Սյուս, բացի մեր հայկական խոհանոցից, որ երկրի խոհանոցն ես ավելի շատ սիրում։ Դե բնականաբար հայկականը կա, դրա համար ասեցի բացի։ Գիտեք, ամեն խոհանոցից ինչ որ բան սիրում եմ, որտեվ հենց ուղղակի վերցնել, թե գիտես սիրում եմ վրացականը, չէ, հայկականն էլ որ այդպես վերցնես, կարող է ամեն ինչ չէ որ սիրում եմ։ Իս մի ոպեկ տալ վերցնեմ։ Այն ինչ ես սիրում։ Առաջ բան չէի սիրում այն, որ չախոբիլի, ինչ է, սոխով, ընդհանրապես լոպեղենի, չգիտեի թե ինչ համ ունի, ոսպեղենը չգիտեի ինչ համ ունի, հետո կամաց-կամաց սովորեցի։ Լավ, լավ։ Իհարկե մատուցմանը ապսեն մի քիչ փոքր դիլիներ էս բարակայում, որովհետև հաշվար չի արել։ Այո, ոչինչ։ Հուսով եմ չի խանգարի։ Մենք մայոնեզ ունենք, չէ՞ կարծեմ։ Այո, ունենք, խնդրեմ, կարող ես մայոնեզը վերցնել։ Ցուսադերման հովանավոր։ Չերքեզի ձոր, դարձրեք ձեր օրնան մոռանալի։ Չնայած որ Սյուս, դու հավաքել ես առավելագույն բարձր արդյունքներ, այնուամենայնիվ մենք այս բաժնում ունենք շատ հետաքրքիր բաժին, այսինքն բլից հարցեր։ Կողմնորոշվելուց ես գիտեմ, որ լավ ես, արա կողմնորոշվելուց։ Այդ հա, բայց… Էլ ինչ բայց… Չկա բայց… Ես ինչ հարցեր ես տալու… Դե… Պետք է անպայման մեր հաղորդմանը առնչվի, այսպես ասեմ, շատ փոքրիկ հուշումով շարունակեցի, առնչվելու է մեր հաղորդմանը։ Եվ այսպես, առաջին հարցը, թարմ կաղամբի մեջ, ինչն է կերակշռում, ես տալու եմ երկու պատասխան, որից մեկը ճիշտ է, և դու ընտրելու ես, սպիտակույցը, թե ածխաճյուրը։ Թարմ կաղամբի մեջ ինչն է կերակշռում, սպիտակույցը, թե ածխաճյուրը։ Ածխաճյուրը, բրավո Սյուս, դու ունես ևս երկու միավոր։ Եվ այսպես, հաջորդ հարցը, հնդկածավար, գիտես գրեշկան, պատկանում է տարբերակ առաջին, սպիտակուցային մտերկների շարքին և երկրորդ ածխաճրային մտերկների շարքին։ Սպիտակուցային, եթե չեմ սխալվում։ Եվ այսպես, մեկ անգամ ևս կրկնում եմ հարցը, հնդկածավարը պատկանում է սպիտակուցային մտերկների շարքին, թե ածխաճրածնային մտերկների։ Ինչպես? Ածխաճրածնային։ Բրավո։ Որտեղ սպիտակուցային։ ԵՒս երկու միավոր վաստակեցիր։ Երորդ հարցն եմ ուզում ուղղել քեզ։ Կներես, ես հիմա քերիչը վերցնեմ։ Ահա, ահա, լավ, լավ, քերիչն է քերիչը։ Եվ ցուն մակրել ես։ Ցուն մակրել եմ, ես ուղղակի սպիտակուցն ու դեղնուցը պիտի առանձնացնեմ, ինձ ևս ինչ է հարկավոր քեզ։ 1-2 ապսե է պետք։ Փոքր։ Փոքր մեծ։ Փոքր, այնքան չի որ դի քերիչով անցկացնեմ էլի սպիտակուցն ու դեղնուցը։ Ահա, լավ, առանձին-առանձին ես անցկացնում։ Այո։ Լավ, ապսեները կարող ես արդեն վերցնել։ Շնորհակալ։ Շնորհակենք։ Այո, լից հարցերը։ Եվ այսպես, որն է ավելի բարձր կիլոկալորիականությամբ, 1 բաժակ նարնջի հյութը, թե 1 բաժակ տոմատի հյութը։ Նարնջի հյութը։ Բրավո, Սյուս։ Եվս երկու միավոր վաստակեցիր։ 5 հարցից ես արդեն քեզ տվել եմ 3 հարց, ու դու ունես 6 միավոր, քանի որ յուրաքանչյուր հարցի պատասխանը քեզ բերում է 2 միավոր։ 4-րդ հարցը։ Որում են կերակշռում կալորիաները՝ շոկոլադե 1 սալիկում, թե 25 գրամ չիպսի մեջ։ Որում են կերակշռում կալորիաները՝ շոկոլադե 1 սալիկում, թե 25 գրամ չիպսի մեջ։ Չիպսն էնքան վնասակար է, որ ուզում եմ կալորիաները իրենց հետ կապել։ Եկեք դեմ որ շոկոլադի մեջ։ Հետաքրքիր լոգիկա կար պատասխանի մեջ։ Դա թող սխալեմ իմ, այ չիպսի մեջ։ Բրավո Սյուզի։ Հա։
4 հարցից 4 ճիշտ պատասխան, եւս 2 միավոր։ Այո, շոկոլադե 1 սալիկում 60 կիլոկալորիա, իսկ 25 գրամ չիպսի մեջ 135 կրկլանկից ավել։ Եվ վերջին հարցը, Սյուզի, դեպ ասեմ, եթե ես վերջին հարցին էլ ճիշտ պատասխանեցիր, նորից 10-10 է ստանալու։ Չէ, հա։ Եվ նորջ։ Հետևյալն է վերջին հարցը, դիետիկ սնվողին խորուրդ կտակ, 1 կտոր պիցա, 1 չիզբուրգեր։ Դիետիկ սնվողին խորուրդ կտակ, պիցա, թե չիզբուրգեր։ Ես կարծում եմ ավելի լավ է բուրգերը ինքը օգտվի։ Ես պիցա շատ եմ սիրում, բայց բուրգերը թողտի։ Գեծ է Սյուզի, բրավո, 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 բրավո։ 5 հարցից 5 ճիշտ պատասխան եւ գերազանց եւ 10 առավելագույնից 10 միավոր։ Գեծ է, գերազանց է։ Սյուզ, դրված 5 հարցից ճիշտ 5 պատասխան, հավաքեցիք առավելագույն 10 միավոր։ Եվ ուրենք հասել։ Ես արդեն ծվի սպիտակուց նույնպես քերիչով անցկացրեցի վրեն մայոնեզ, նորից եմ գցել, եւ հիմա արդեն վերջի մասին եմ հասնում։ Այսինքն մենք կամաց-կամաց ստանում ենք։ Արդեն վերջն է, հա։ Ստանում ենք արևածաղիկի տեսք, կարելի ասել։ Միշտ դեղնուցս երևի քիչ կա, բայց ոչինչ։ Կաշխատեմ մաքսիմում անել ինչ որ պահանջվում է։ Եվ այսպես, Սյուզ, ինչ արեցինք եւ ինչ ենք անելու։ Այսպես շատ արագ հեռուստատեսի մեկ անգամ եւս, այո, ըստ շերտերի, ըստ շերտերի, հավիկրծկամիս, որից հետո հավիկրծկամիս մայոնեզ, հետո սունկ, հետո նորից մայոնեզ, հետո շարեցի սպիտակուցը, սպիտակուցը, հետո նորից մայոնեզ արեցի եւ վերջում ավելացնում եմ դեղնուցը, որը կարելի ասել ձևավորման համար է ավելի շատ նախատեսված, բայց ըստ նախասիրության կարող ենք այստեղ օգտագործել նաև եգիպտացորենի հատիկներ։ Խաշված հատիկներ, այո։ Այդ որ պահածոյացված տեսակը որ կարելի է։ Եվ այսպես դեռ։ Հիմա ես փորձում եմ իրանով ձևավորել։ Այսինքն կարելի ասել ծաղիկի տեսք ստացանք եւ ծաղիկի մեջնամասն է։ Հա, այս որ արևա ծաղիկ է, չի անունը։ Մի քիչ իր այդ դեղնուցներն են։ Դեղին հատվածն է եւ մնացած հատվածն է, այսպես։ Սյուզ, ես ոնց ոչ թե գազի հոտ եմ առնում։ Ստուկ են գազօջախը միացված է։ Ես չգիտեմ, ես դեռ չեմ տվել արդեն, անջատել եմ եփելուց հետո։ Ոնց ոչ թե փակ է։ Եթե գազի հոտը կա, հիմա ուշքերը զանցել էր։ Տարբերակ է, չնայած որ տարածքը բավականին մեծ է, մեր տաղավարը։ Կամ ծվիկ տեք, ծվի ծվային հոտը դուք։ Սյուզ, այդ դեպքում նաև կարևոր է, չէ՞, ասենք հողարական աշխատանքում նաև անվտանգության կանոնները։ Իհարկե կարևոր է, շատ ճիշտ եք։ Դրա համար բոլորի խոհանոցներում կարծում եմ դեն մեմ կարելին։ Այո, անպայման։ Լավ, ավելացրեցինք դեղնուցը։ Դեղնուցն ավելացրեցի։ Հիմա վերջի շտրիխներն մնացել։ Այո, այսինքն ձևավորման աշխատանքները, որ կան։ Դե ձևավորման մի մասը արդեն կատարվեց։ Ահա։ Հիմա նայեք, ես ոնց որ ես ահա, ստանալու են կարևածաղիկի տեսք, եթե չեմ սխալվում։ Ես սա պատրաստել բանը, այլ նման ուրիշ ձև, որ պատրաստել եմ, ասենց մեծ ապսեի մեջ եմ։ Ահա, ավելի մեծ։ Ըստ հյուրերի քանակի իմ կարծիքով։ Ըստ հյուրերի հյուրասիրությանը բանը։ Քինի քանի հոգու ես ծիտապտղի հատիկներն են։ Ծիտապտղի հատիկները։ Գիտես, եթե ցանկություն կա, մարդ կարող է իարկե մեջ արևածաղիկ լցնել։ Հիմնականում աղցանները ինքը շատ ստեղծագործարար մտքի համար է նախատեսած։ Ոնց ուզում ես խառնի, միայն թե գույցուն ունեն համայն համադրությունը, որոնք չպետք է խախտես։ Դա շատ կարևոր է։ Այս կարիք չկա, չէ։ Լավ։ Ուրեմն սա մի կոմենտ է։ Սա լավարտեցինք, հետո։ Եվ իհարկե այդտեղ մի քիչ ուզում եմ կանաչիով մի բան կանեմ, բայց հիմա վերցնում ենք չիպսը։ Հա, մենք չիպս էլ ունենք։ Հա, չիպսը ինչի համար է։ Այո։ Հիմնականում դիզայն տալու համար։ Հա, այսինքն ստանալու ենք թերթիկները, որ կան հասկան։ Ահա, նման է ծաղկի թերթիկները։ Ահա։ Ես ապտի մի քիչ թողնեի, որպեսզի ինքը ամբողջ էս մայոնեզային կամ իրաց հյութային մասը ներծծվի, որպեսզի չիպսերին իրանք չփափկացնեին, չփափկացնեին։ Դե հաջիր է, չէ՞, չիպսը խրտխրտալով ուտելը։ Եթե չիպս, ուրեմն խրտխրտան։ Հիմա տղաս տեսնի, ասի մամա, չիպս։ Շատ է սիրում։ Ահովուր։ Չիպս, պիցա։ Հիմիկ, ինձ թվում է ժամանակից երեխաներ բոլորին գիրիշկեկը, հա, որ կան չորացած հացիկները։
Եվ այսպես վերջին թերթիկներն ենք ավելացնում։ Տարան, տարան։ Մի քիչ հավասարաչափ որ լիներ, ավելի լավ կներ, բայց ոչինչ։ Այո, ոչինչ։ Բայց թերթիկներն էլ չէ՞ ցաղկի, կամ եկա։ Կա որ մեկը ծալված է, մեկը փոխված է։ Հիշեցի փոքր ժամանակ ոնց էին գնում հարևանների բակից տղաներով թաղի։ Բայց ուրիշի տեսակներ կար։ Ես հիշում եմ, քուրիկներ ունեի, նրանք այսպես մատներին էին, այսպես դնում։ Հա, հասկացա։ Հա։ Չէ, մենք գնում ենք ես տղեկի հետ է խաղում, որտեվ ես ֆուտբոլ էի սիրում խաղալ, հետո գնում էի հարևանի բակի։ Արևածաղիկ էին կողանում, բայց մեր տատիկի հայատում կար իհարկե։ Լավ, լավ։ Կամ խնձոր տարից փոկում էին։ Եվ այսպես կարող ենք համարել արդեն ավարտուն տեսք։ Վերջին շտրիխն է։ Վերջին։ Մի վարկյան։ Ես սիրում եմ ամեն ինչի մեջ։ Ահա։ Կանաչին իշ դերը պիտի ունենա, էլի, ասում եմ, որ լինի։ Շատ կարևոր է օրգանիզմի համար։ Ոչ, առավել ևս։ Եվ գեղեցկություն է ինքը։ Որպես վիտամին ապահովում է։ Եվ վիտամին իհարկե։ Արդեն ավարտել եմ հասցնում, մի վարկյան։ Սյուս, իսկ ես մտածում եմ, որ այսինքն այսպես մի հատ ինչ-որ ոդք ենք տնելու է, այսպես։ Ա, դա նկատի ունես։ Ես մի քիչ ուզում եմ։ Ուղղակի մեր ապսեն էս բարակային փոքր է հաստատ։ Փոքր է։ Չեն կարող։ Կամ հակառակը մեծ է, չէ։ Ավելի մեծ է, բայց շատ քեզ ստացված։ Ավելի փոքր են այս ամբողջը։ Այդ ապսեի մեջ կարող ենք ոդիկ դնել։ Ահա։ Լավ, ավելացնում ենք կանաչին կտրտված։ Էս քանի որ բացի են, որ ինք հարևածաղիկ է, մենք միևնույն ժամանակ պետք է հիշենք, որ մարտիկ ուտելու են, չէ՞։ Այո, նաև համար։ Դրա համար համայն բաղադրյալներն են մի քիչ։ Այո, անպայման պահպանելու ենք։ Սյուս, նույն ես կարող եմ այս տեղ տեղափոխել, որպեսզի հեշտ կարողանաս աշխատել։ Ես անկախ ինձանից մի անգամից փայտի առայքը։ Գեծես, Սյուս։ Չա։ Շատ գեղեցիկ է։ Ես ավարտեցի։ Հաստատ շատ գեղեցիկ է։ Եվ այսպես իրելի հերոստատի տողներ, աղցանն արդեն պատրաստ է, մենք այն կուղարկենք փորձակետ խոհարարին գնահատման։ Սիրելի հերոստատի տողներ, մինչ մեր փորձակետը կգնահատի եւ մեզ կուղարկի նամակը, ես ուզում եմ մեկ անգամ ես վերհիշենք բաղադրատոմսը։ Եվ այսպես, աղցանը արդեն վերադարձված է գնահատականով։ Տեսնենք այս անգամ ինչ է ստացել, այսպես ասալ, Սյուս։ Օրագիր ես բերեմ։ Այո, միանշանակ, քանի որ վերջում անպայման գնահատականները տեղափոխել ենք օրագիր։ Եվ այսպես, Սյուս, սկսեմ համից թե ձևավորումից։ Մեկը։ Սկսեք երկուսից։ Ձևավորումից եմ ուզում սկսել։ Այո, ձևավորումը շատ գեղեցիկ է եւ առավելագույն 5 միավորից վաստակել ես 5 միավոր։ Վաո։ Ես քեզ շնորհավորում եմ։ Սյուս, միգուցե դու առավելագույն 30-ն ես հավաքել այսօր։ Ես չգիտեմ, ձեր առավելագույն 30-ն էր։ Այո։ Լավ, եւ այսպես, ինչ ես կհրապարակեմ համի միավորները, ուզում եմ կարծիքը տեղեկացնել մեր շեֆ խոհարարի։ Աղը շատ քիչ էր։ Այն ինչ որ բան քեզ հուշում է։ Մենք մոռացել ենք պանիրը։ Oh my god, պանիրն եմ մոռացել, քերիչով անցկացել։ Եվ այսպես, դու գիտեիր, որ օգտագործելու էիր պանիր, դրա համար աղը համեմել էիր այնքան, որքան։ Այնքան, որպեսզի մսսեղեն ինքը ներծծվի, բայց մոռացա այդ պանիրը։ Դրա համար էլ դու առավելագույն 5 միավորից ցավում եմ, բայց ստացել ես 4 միավոր։ Նյա նյա նյա։ Եվ այսպես, այնուամենայնիվ իմ կարծիքով պանիրը հետ ընկավ։ Այո, այո, ասենք այդպես։ Ես ուզում եմ շատ արագ հերոստատիտող բարեկամներ ամփոփել արդյունքները եւ այսպես։ Առաջին փուլում առավելագույն 10 միավորներից Սյուզին վաստակեց առավելագույն 10 միավորը։ Բլից հարցերի ժամանակ առավելագույն 10 միավորից վաստակեց 10 միավոր։ Եվ երկրորդ փուլի ժամանակ աղցանից առավելագույն 10 միավորից հավաքեց 9 միավոր։ Եվ ես ուզում եմ ամփոփ ձևով ներկայացնել արդյունքը։ Առավելագույն 30 միավորից ափսոս, բայց 29 միավոր։ Ընդամենը 1 միավոր փակսեց, որպեսզի փաստակեիր առավելագույն 30 միավորը։ Բայց այնուամենայնիվ հուսախապվել պետք չէ, Սյուս, ասեմ ինչի համար։
որովհետև մեր ամսվա մեջ մասնակցելու է 4 մասնակից։ Առավելագույնը, ով հավաքեց, նա էլ կճանաչվի հաղթող և կարժանանա Չերկեզի ձոր ռեստորանային համալիրի կողմից 20% զեղչի կտրոն։ Ես կեզ ասել էի, բայց նաև հաղթում ես, թե չես հաղթում, մեր հյուրերը ոչ ոք ձեռնունայն չեն հեռանում Չերկեզի ձորից։ Գեղեցիկ անակնկալ է պատրաստված Չերկեզի ձոր ռեստորանային համալիրի կողմից։ Խոստումնալից է, չէ՞ հոտը։ Համի մասին, թե չեմ ասում։ Վերջ գիտեմ, բայց շատ շնորհակալ եմ։ Մեր գործը ավարտեցինք, ես ուզում եմ լսենք նաև քո եզրափակիչ խոսքը։ Գիտեք, նման հաղորդաշարեր ունենալը մեր հայկական իրականության մեջ, հատկապես Գյումրի իրականության մեջ, շատ հետաքրքիր և շատ հաճելի է։ Մարդիկ հնարավորություն են և որպես իրենց խոհարարական այսպես այդ հմտությունները ցույց տալու, սովորեցնելու, փոխանցելու միմյանց, միևնույն ժամանակ նաև հաճելի է, որ այսպիսի հաղորդաշարեր ունենանք մենք մեր հենց մեր բնակիչների խաղարկումը, որտեվ բոլոր հեռուստատեսությունները, արտասահմանյան թե ռուսական, իրենք ունեն նման հաղորդաֆորմատներ։ Շատ հաճելի է, շատ շնորհակալություն Ձգի ձոր ռեստորանային համալիրին։ Նույնպես շատ շնորհակալություն ոչ միայն անակնկալի, այլ նաև հաճելի խոհանոց տրամադրելու և ամեն ինչի համար շատ շնորհակալություն բոլոր աշխատակիցներին և իհարկե հեռուստադիտողին հատկապես։ Սյուս, ես նույնպես շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերը ու հյուրը եղար համով ռինգին։ Սիրելի հեռուստադիտողներ, ես իմ աշխատանքը ավարտեցի, մնացեք Շիրակ հանրայինի եթերում, կհանդիպենք։